Հայաստանի Հանրապետությունը զբաղեցնում է մեր տարածաշրջանում ամենաթանկ երկրների ցուցակի առաջին տեղը։ Ամենաթանկ երկրների ցանկն է, ցանկում առաջինը Հայաստանն է, հաջորդը Թուրքիան է, Վրաստանը, ինչպես նաև Ռուսաստանը։ Եվ քանի որ Հայաստանի Հանրապետությունը ամենաթանկ երկիրն է ցուցակում և առաջին տեղն է զբաղեցնում այս տարածաշրջանում, բնական է դառնում, որ մեր կյանքը, սիրելի հանրություն, ձեր կյանքը նույնպես թանկ է։ Սակայն որոշ ՔՊ իշխանական մերձ տնտեսագետների ձևակերպումներով նրանք հաստատում են, որ Հայաստանի Հանրապետությունում գնաճը այդքան ահռելի չափսերի չի հասել, սակայն եթե իրականում այդ գնաճը ահռելի չափերի չէ, ապա ինչպես է ստացվում, որ Հայաստանի Հանրապետությունը մտել է մեր տարածաշրջանի ամենաթանկ երկրների առաջին սանդղակ։ Այժմ թանկացումները տոկոսային հարաբերությամբ սկսվում են 9,5%-ից և հասնում են մինչև 24%, որը վերաբերվում է տրանսպորտին։